Այս շաբաթ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանն ազատվել է Արցախի թեմի առաջնորդի պաշտոնից, նշանակվելով հատուկ հանձնարարություններով հայրապետական նվիրակ։ Հայրապետական տնօրինությամբ Արցախի թեմի առաջնորդ է դարձել Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Վրթանես Սրբազյանը ծնվել է Լեռնային Ղարաբաղի Մարտունու շրջանի Ծովատեղ գյուղում 1962 թվականին։ Սովորել է Գևորգյան ճեմարանում, ուսումնառությունն ավարտելով նշանակվել է ծառայության մայրաթոռում։ 1988-ին պաշտպանել է ավարտաճար աղվանից եկեղեցու համառոտ պատմություն թեմայով։ Նույն տարում ձեռնադրվել է կուսակրոն քահանա։ 1989-ից 94 թվականներին եղել է Ամարաս վանքի վանահայր։ Այդ ընթացքում պաշտպանել է վարդապետական թեզ Հովսեփ Արցախեցի Վահան ուղղափառության թեմայով և ստացել մասնավոր վարդապետության 4 աստիճանները։ 1994-ից 96 թվականներին եղել է Արցախի թեմի առաջնորդական փոխանորդ։ Այնուհետև նշանակվել է Սուրբ Ռիփսիմե վանքի վանահայր։ 90-ականների վերջերին եղել է Հայաստանի պաշտպանության նախարարի խորհրդատու։ 2001-ից հոգևոր հովվության է նշանակվել Գուգարաց թեմում, մի քանի տարի անց Նոր Նախիջևանի և Ռուսաստանի հայոց թեմում, 2007-ից Հայաստանի զինված ուժերի հոգևոր առաջնորդն է, 2008-ին ստացել է եպիսկոպոսական ձեռնադրություն և օծում Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Վրթանես եպիսկոպոսի ջանքերի շնորհիվ կարգավորվել ու զարգացել է հայկական զինված ուժերում հոգևոր սպասավորի ինստիտուտը, ամրացել են կապերը Կանադայի, Ռուսաստանի, Մեծ Բրիտանիայի, Եվրոպայի երկրների համանման կառույցների հետ։ Պարքև Սրբազյանը Արցախի թեմի առաջին առաջնորդն էր 1989-ից։ Թեմակալ առաջնորդի ծառայության 3 տասնամյակում պարգևատրվել է Հայաստանի և Արցախի պետական բարձր պարգևներով, մեդալներով, շքանշաններով ու շնորհակալագրերով։ Սրբազյանն Արցախի հերոս է, 90-ականների տարեգրության մեջ ազատամարտի խորհրդանիշ։ 1999 թվականին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի կողմից նրան շնորվել է արքության պատիվ։ 2014 թվականին Գիտությունների ազգային ակադեմիայի կողմից արժանացել է պատվավոր դոկտորի կոչման, 3 աշխատությունների ու բազմաթիվ հոդվածների հեղինակ է։ Արցախի թեմակալ առաջնորդի հանգամանքից այլ պաշտոնի կոչվելը պայմանավորված էր Սրբազանի առողջական վիճակով։ Այդուհանդերձ Պարքև Սրբազանը շարունակելու է ծառայությունն իբրև հատուկ հանձնարարություններով հայրապետական նվիրակ։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Մեծամոր քաղաքի երեխաներն են։ Սուրբ Խազար եկեղեցու բակն ու դուռը կենթանացնում են իրենց խաղով, աղմուկով ու ծիծաղով։ Հետո գնում նույն եկեղեցու տարածքում գործող ընտանիք և համայնք բարեգործական հասարակական կազմակերպություն։ Այստեղ երեխաներին հետաքրքրող շատ բաներ կան։ Անմիջապես ընդունում են հոգեբանի առաջարկած խաղի կանոնը՝ լռել ու խորամուխ լինել առաջադրանքի կատարմանը։ Այստեղ սովորում են երգել, պարել, կավ ծեփել, ներկել, գունավոր թղթերով զանազան իրեր պատրաստել։ Կենտրոնը գործում է 2002 թվականից, Սուրբ Խազար եկեղեցու բացումից հետո։ Սա Արմավիրի թեմի և Թուֆենկյան հիմնադրամի համագործակցության արդյունքն է։ Թուֆենկյանները մայրաթոր Սուրբ Էջմիածնի հետ բազմաթիվ ծրագրեր են իրականացրել։ Այս կենտրոնը ստեղծելու գաղափարը առաջարկել է թեմի առաջնորդ Տեր Սիոն եպիսկոպոս Ադամյանը Թուֆենկյանների հետ հանդիպումներից մեկի ժամանակ։ Սկզբում միայն ընտանիքներում խնդիրներ ունեցող երեխաներ են հաճախել, հետո հաճախել են բոլոր նրանք, ովքեր ցանկացել են։ Մանկավարժների, սոցիալական աշխատողների, հոգեբանների, արվեստի ուսուցիչների մի ամբողջ խումբ է աշխատում։ Հաճախում է ավելի քան 100 երեխա։ Մենք ուզում ենք, որ երեխան կրթվի համակողմանի օրեն։ Այսինքն եւ երեխայի ներաշխարը, եւ գիտելիքները, եւ հմտությունները փոքրիկ կատարելագործվեն։ Երբ որ ծնողը գալիս է, ասում է, ուզում եմ երեխայից ձեր կենտրոն վերցնեք, առաջին մենք իհարկե առաջին հարցը ասում ենք,
Իսկ ինչ եք ուզում, որ հենց մեր կենտրոն գա ձեր երեխան։ Դեք առաջին բանը, որ ասում է ծնողը, միշտ ասում է, ուզում եմ երեխաս փողոցից կտրվի, իր ազատ ժամանակը փողոցում է անցնում, եւ ուզում եմ, որ նոր բաներ սովորի երեխաս։ Ի դեպ, այստեղ Սվետա Ավետիսյանն է պատկերված ընտանիք և համայնք կազմակերպության ավագ սոցիալական աշխատողը։ Երեխաներն են գունավոր թղթերով պատրաստել։ Շատերի աշխատասեղանների վերևում հենց իրենք աշխատակիցներն են պատկերված երեխաների ձեռքերով։ Այստեղ հետաքրքրություններ կան ոչ միայն երեխաների, այլև ծնողների համար։ Բաներ կան, որոնք ոչ միտեղ մեզ չեն սովորեցնում, բայց երեխային պետք է, չէ՞, դրա հետ շփվել, երեխային պետք է այդ հմտությունը ունենալ, որևէ տեղ չեն սովորեցնում դա։ Մենք ունենք նաև ծնողական ակումբ, որ դրական ծնողավարման դասընթացներ ենք վարում ծնողների հետ։ Տարվա մեջ երկու խումբ ենք ունենում, մոտ 6 ամիս, այդպես կտրվածքով, երկու խումբ, համարյա մեր բոլոր ծնողները մասնակցում են հերթով, խմբերով մասնակցում են դրական ծնողավարման դասընթացների։ Այս քարտեզի վրա քորոցներով նշված են այն բնակավայրերը, որոնցում ներկայացել է Փալանչո տիկնիկային թատրոնը։ Տարեկան 20-ից 30 ներկայացում են ունենում դպրոցներում, գիշերօթիկ հաստատություններում, մանկատներում, ծերանոցներում։ Պատերից նայում են հենց այստեղ երեխաների ձեռքերով պատրաստված հայտնի գործերի հերոսները։ Բեմը այլ թեմայով է ձևավորված։ Առջևում հայոց բանակի օրն է՝ հունվարի 28-ը։ Դու քողմերի պես կկորչեք։ Բոլոր ժամանակների զոհվածներին պետք է հիշենք, պետք է նրանց մասին պատմենք, ինչպես Ռոզդեն Սվենսկին է ասում, պատմենք մեր երեխաներին, երեխաների երեխաներին, որպեսզի դարեր շարունակ հիշեն այն մարդկանց, որոնք մեզ նվիրեցին իրանց համար ամենաթանկագին կյանքը։ Աշխատանքներին պարբերաբար մասնակցում է Սուրբ Գազար եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Տաթև Քահանակ Իրակոսյանը։ Կազմակերպության աշխատակիցներն ասում են, որ Տեր Հայրը վերջին շրջանում հայտնի պատճառներով տխուր արարողությունների շատ է եղել, բացի այդ մեծամորում Արցախից տեղահանված շատ ընտանիքներ կան։ Փորձում ենք կենտրոնի աշխատողների հետ միասին համագործակցել և կարևորել ու արժևորել այն, ինչ որ մեզ տված է, այստեղ կենտրոնի հետ կապված, երեխաների առօրյան ավելի լսնելու, արժևորելու, կարևորելու և լիարժեք դարձնելու նաև օրը։ Ամեն մեկս պիտի գիտակցենք, թե ինչի համար են կոչված այս երկրի վրա, և ամեն մեկս առաքելություն ունենք, և թե ով ինչ առաքելություն է կատարում, արդեն ամեն մեկս գիտենք։ Դժվարությունն էլ է մարդու համար, երանի են մարդուն, ով որ կարողանա այդ դժվարությունը հաղթահարել ու հաղթանակել։ Այս սենյակում հավաքվել են Արցախից տեղահանված, վիրավոր, զոհված, անհետ կորած ընտանիքների երեխաներ, նրանցից շատերը կազմակերպության տարբեր խմբակներ են հաճախում։ Ինչպես այլ բնակավայրերում, այստեղ էլ հանդիպեցինք տեղացիների, որոնք վերջին տարիներին բնակություն էին հաստատել Արցախում։ Կեսրայր զոհված է, աղջկաս խնդիրներով, սենց հաշմանդամ երեխա ունեմ, սենց մնացել ենք ստեղ, տեղ չունենք գնալու հիմա։ Մայրաթոր Սուրբեջմիածինը իրականացնում է «Աջակցենք Արցախին» ծրագիրը։ Հենց այդ ծրագրի շրջանակում Արմավիրի տարբեր բնակավայրերում Արցախից տեղահանված, վիրավոր, զոհված, անհետ կորած ընտանիքների երեխաները Սուրբ Ծննդյան նվերներ են ստացել։ Սուրբ Ղազար եկեղեցու տարածքում գործող ընտանիք և համայնք կազմակերպությունը տեղահանված արցախցիների կողքին է եղել ամենատարբեր հարցերով, հագուստ ու պարենամթերք են հասցրել տեղահանվածներին։ Աննա Թամրազյան, Տիգրան Մինասյան, եկեղեցական կյանք։ Անցյալ տարի Մայրաթորի հրատարակչությունը լույս է ընծայել համաբարբար կանոնագիրք հայոց աշխատությունը, այն հիմնված է կանոնագրքի 1964-ին գիտնական Վազգեն Հակոբյանի աշխատասիրությամբ երկհատորյակի վրա, ավելի կոնկրետ հատորներում եղած կանոնների թեմատիկ դասակարգումն է։ Բնագիրը Հովհանոցնեցու կազմած կանոնական ժողովածուն է։ Պաշտոնական կանոնագրքի բացակայությունը հայ եկեղեցու ամենախոցելի կողմերից է։ Նոր հրատարակությունը այդ բացին է ուղված։ Բնական է, որ այսպիսի աշխատանքը մոտ 1331 կանոն 152-153 թեմայի ներքո դնելը բավական ծանր աշխատանք էր, և դա սիրով հանձնարավ հայ եկեղեցու նվիրյալ զավակ, որտեղ
բացի այն, որ նա մեծ գիտնական է, նշանավոր հայագետ, նաև հայ եկեղեցու նվիրյալ զավակ է, իրավաբանական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Սորբոնի համալսարանում դասավանդող Արամ Մարտիրոսյանը։ Կանոնագիր Քայոցը մեր եկեղեցու հիմքը կազմող կարևոր աշխատություններից է։ Օձնեցու կանոնագրքի ձեռագիրը պատմության ընթացքում ենթարկվել է փոփոխությունների։ 24 խմբերից բաղկացած ժողովածուն խմբագրվել, սրբագրվել է տարբեր ժամանակներում տարբեր անձանց կողմից։ Մեզ հայտնի վերջին ամբողջական օրինակը 11-րդ դարից է։ Թեև պատժի գործառույթը ներառող օրենքի դրույթներ չեն, բայց եղել են դատաստանագրքերի հիմք։ Կանոնները տարբեր բաներ են, դատաստանագրքերը կամ դատաստանին վերաբերող գրքերը տարբեր են։ Ինչու՞, որովհետև սովորաբար կանոնները եկեղեցու նպատակ չունեն որևէ մեկին քրեական իրավունքի շրջանակներում պատժի ենթարկելու։ Կանոնների հիմնական նպատակը, ինչպես որ սահմանված է արդեն կանոնագրքում, մեղավոր մարդուն կամ զանցանք գործած մարդուն ապաշխարության բերելն է, զղջում արթնացնելը նրա մեջ, և բնականաբար այս իմաստով նրանք չունեն քրեա իրավական այն նույն բովանդակությունը, ինչ որ կարող ենք հանդիպել, օրինակ, Մխիթար Գոշի դատաստանագրքում։ Թեև այս կանոնների մի մասն այլևս կիրառելի չէ, դրանք հիմա էլ կարող են նոր արդի դրույթների հիմք դառնալ, ներածականում համոզմունք է հայտնում հեղինակը։ Չէ, որ կանոնները կիրառվել են մինչև 20-րդ դարասկիզբ։ Դրանք ջերմեռանդ հավատի անսահման գիտելիքի և իմացության մասին են վկայում, որով գործում էին հայ եկեղեցու միջնադարի իրավագետները, գրում է Արամ Մարտիրոսյանը։ Նշում է, որ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի տեսլականն էր մղել այս աննկարագրելի ծավալուն գործին, մշակել հայ եկեղեցու պաշտոնական նոր կանոնագիրքը։ 2013 թվականին վեհապարն է հանձնարարել կանոնների քննությունն ու թեմատիկ դասակարգումը։ Միջնադարյան Հայաստանի բոլոր կանոնները տրված են ֆրանսերեն զուգադիր թարգմանությամբ։ Համաբարբարը հրատարակության է պատրաստել, գրաբարից ֆրանսերեն փոխադրել Արամ Մարտիրոսյանը։ Զուգադիր թարգմանության հարցերով զբաղվել է նաև գրքի պատասխանատու խմբագիրը։ Հայր Շահեն նշում է, ըստ էության, համաբարբարով զբաղվել է միջազգային լավագույն կանոնագետը։ Մոտ 6.5 տարի տևեց աշխատանքը ընդհանուր առմամբ, բայց պետք է հաշվի առնել, որ մենք գործ ունենք մի ոլորտի հետ, որտեղ յուրաքանչյուր բառ և յուրաքանչյուր արտահայտություն ունի իր առանձին արժեքը և նշանակությունը, հետևաբար դրանց ճշգրտումը առանձին ինքնին մի կարևորագույն աշխատանք էր։ Իհարկե, Հայաստանում էլ և դրսում էլ հրապարակվում են բազմաթիվ գործեր, դոկտորական, թեկնածուական ատենախոսություններ, որոնք առնչվում են կանոններին, բայց դրանք հիմնականում ունեն բանասիրական աղբյուրագիտական քննություն։ Բուն կանոնագիտական քննությունը, սա արդեն բնականաբար նաև մասնագիտական որոշակի պատրաստվածության խնդիր է։ Նոր հատորը կարևոր և ուշագրավ աղբյուր է հոգևորականների, իրավաբանության, պատմության, իրավագիտության հարցերով զբաղվող մասնագետների համար։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։ Հայաստանի նշանավոր վանքերը և եկեղեցիները ամփոփ ներկայացված են մեկ հրատարակության մեջ։ Ներկայացված են ոչ միայն հայտնի պատմական վանքերը, սրբավայրերը, այլև նորակառույց եկեղեցիները։ Ձեռնարկը օգտակար կլինի դպրոցահասակների, ուսուցիչների, զբոսաշրջիկների համար։ Նոր հրատարակությունը հայրենաճանաչությանը նպաստող քայլ է։ Փորձել ենք ուրեմն համառոտակի ինչ ոճով է եկեղեցին կառուցված, նշված է նաև դրա մասին ենք խոսում, ճարտարապետական ինչ ոճով է, ովքեր են հովանավորել կառուցումը, եթե միջնադարյան նշանավոր կենտրոն է, նաև նշում ենք ինչով է հայտնի եղել, ովքեր են ապրել, ստեղծագործել այդ վանական համալիրում կամ եկեղեցում, որպես գրչության օջախ ինչով է հայտնի եղել, ձեռագրեր ընդօրինակվել են կամ ուսումնագիտական կենտրոն է եղել ժամանակին և այլն, այդ ամեն ինչը փորձել ենք համառոտակի ուրեմն զետեղել շարադրանքում։ Արման Մալոյանը պատմական գիտությունների թեկնածու է, նա է կազմել ձեռնարկը։ Աշխատանքներին մասնակցել են նաև աշխարհագրության մասնագետ Մանան Մակարյանն ու կրթության փորձագետ Օֆսաննա Դուդումյանը, խմբագրել է պատմական գիտությունների դոկտոր Կարեն Մաթևոսյանը։
Գրքում տեղեկություններ կան Հայաստանի շուրջ 60 նշանավոր վանքերի ու եկեղեցիների վերաբերյալ։ Ներկայացված են նաև հուշարձանների հետ կապված ավանդություններ, ավանդազրույցներ, նշված են ուխտի օրերը։ Կազմող պատմաբանը ներկայացվող վանքերի հիմնական մասում եղել է, շատերն անձամբ է լուսանկարել։ Իրեն հոգեհարազատ է Գեղարդը։ Հոգևոր կապի առումով Գեղարդը առանձնացնեմ, որովհետև դեռևս խորթային տարիներին իմ ծնողները, տատիկ, պապիկ հենց Գեղարդավանքում են մկրտել ինձ։ Գիրքը պատրաստել են պատերազմից շատ ավելի առաջ, խմբավորված են մայրաքաղաքը, մարզերը, Արցախ աշխարը, մինչ պատերազմը եղած վարչատարածքային բաժանումով։ Սա Շուշին է, Սուրբ Ամենափրկիչ, Ղազանչեցոց եկեղեցին։ Ահա եւ ծիծեռնավանքը, որը եւս Ադրբեջանի վերահսկողության ներքո է։ Նպատակահարմար գտանք, որ առանց փոփոխությունների նախապատերազմական, այսինքն իրավիճակին համապատասխան վարչաբաժանմամբ ներկայացված են մարզերը եւ Արցախը։ Գրքում գրված է, որ նվիրվում է Արցախյան պատերազմի հերոսներին։ Միայն այս գրությունն է պատերազմից հետո հրատարակությունից առաջ փոխվել։ Այնտեղ նվիրել էինք աշխատանքը Հայաստանի առաջին հանրապետության հռչակման 100-ամյակին, Մայիսյան հերոսամարտերի 100-ամյակին, Արցախյան շարժման 30-ամյակին։ Քանի որ հրատարակությունը քիչ երկար է ցկցկվեց եւ վերջի պահին որոշեցինք, որ ավելի ցանկալի է, որպես մեր խոնարհումը, մեր երախտագիտությունը Արցախյան պատերազմի բոլոր մասնակիցներին եւ բոլոր նրանց, ովքեր իրենց գործունեությամբ նպաստել են, ուրեմն հայրենիքի շենացմանը, Հայաստանի ռազմունակության մեծացմանը, պաշտպանության գործին։ Քանի որ մեկ գրքում հնարավոր չէ ներկայացնել Հայաստանի ողջ ժառանգությունը, հետագայում նոր հրատարակություններ կլինեն։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչական բաժինը Հայաստանի նշանավոր վանքերը եւ եկեղեցիները մաս առաջին հատորը հրատարակել է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ։ Աննա Թամրազյան, Մեսրոպ Ավետիսյան, եկեղեցական կյանք։ Առաջիկա շաբաթը մեր եկեղեցում առաջավորած պահքի շրջան է։ Տարվա առաջին շաբաթապահքն է նաև հայոց դարձից հետո հաստատված առաջին պահքը։ Սկսվում է մեծ պահքից 3 շաբաթ առաջ եւ տևում է 5 օր։ Խորհրդանշում է մարդկային 5 զգայարանների հեթանոսական բարքերից մաքրվելը։ Առաջավորած պահքը հաստատեց Գրիգոր Լուսավորիչ, ով հայոց ամբողջական դարձից առաջ քարոզեց հայ ժողովրդին քրիստոնեական վարդապետությունը ուսուցանելով և հաստատեց առաջավորած պահքը, որից հետո տեղի ունեցավ մեր ազգային ամբողջական դարձը դեպի քրիստոնե։ Շատ հին ժամանակներում առաջավորած պահքի օրերին հավատացյալները միայն աղ ու հաց են կերել։ Մեր օրերում էլ լինում են մարդիկ, որոնք ծոմապահությամբ են անցկացնում այս 5 օրերը, սակայն առավել կարևոր են աղոթքն ու ապաշխարությունը, հատկապես այս օրերին, երբ անդառնալի կորուստները մարդկանց գցել են հուսահատության մեջ։ Առաջավորած պահքը մեզ համար կարևոր է մանավանդ այս օրերին հենց այն իմաստով, որ մենք կարիք ունենք ազգովի ապաշխարելու։ Հասկանալի է, որ մենք անցանք, բայց գուցե եւ դեռ չենք մարսել պարտությունը, բայց մենք տեսանք այդ պարտությունը։ Մենք բազմաթիվ զոհեր ունեցանք, բազմաթիվ կորուստներ եւ մարդկային, եւ մշակութային, եւ հոգեվոր, իսկ առաջավորած պահքը մեզ տալիս է հնարավորությունը ազգովի ապաշխարելու, գիտակցելու, վերաիմաստավորելու մեր կյանքը, վերաարժեորելու մեր կյանքը եւ ամենակարևորը համախմբելու այն բարոյական արժեքների շուրջ, որոնք ազգին ազգ են դարձնում։ Մեր հոգևոր հայրերը առաջավորած պահքի հնգորյա լինելու մասին տարբեր մեկնաբանություններ են տվել։ Դրանցից մեկը մարդկային 5 զգայարանները՝ տեսանելիքը, լսելիքը, հոտոտելիքը, ճաշակելիքը եւ շոշափելիքը մեղանչելուց զերծ պահելն է։ Մարդը այս պահքի 5 օրերի ընթացքում պիտի զղջա գործած մեղքերի համար խոստովանի եւ ջանա այլևս չմեղանչել։
Առաջավորած պահքը հիմնականում, ինչպես նաև այս տարի, նախորդում է Սուրբ Սարգսի տոնին։ Մարդիկ շատ հաճախ այն նույնացնում են տոնի հետ և կոչում Սուրբ Սարգսի պահք։ Քահանան մեկ անգամ ևս հիշեցրեց, որ առաջավորած պահքը և Սուրբ Սարգսի տոնը պարզապես հաջորդում են միմյանց և պայմանավորված չեն մեկը մյուսով։ Լիաննա Չիչակյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք.